Արցախի Հանրապետության Սահմանադրության օրվան ընթարաջ հերթական հանդիպումը Ստեփանակերտի Խաչատուրա Բոյանի անվան համար մեկ կրթօջախում էր։ Անցած տարի Արցախի Պետական Համալսարանի իրավագիտության բաժնի ուսանողների թիրախում ավագ դպրոցներն էին։ Այս տարի որոշել են իրազեկման աշխատանքներ անցկացնել հիմնական ուսումնական հաստատություններում։ Քանի որ մեր հասարակության հիմնական մասը կազմում են նաև բոլոր առանց տարիքի երեխաները, այս անգամ որոշեցինք տարբեր դպրոցներում անցկացնել նման միջոցառումները, իսկ սահմանադրության հասկացողության կամ ընկալման հետ որևէ խնդիր չեմ տեսել, որովհետև մեր ուսանողները պատրաստված են և այնքան պարզաբանում սահմանադրության դրույթները, որ ընդհակառակը նրանք հետաքրքրված են։ Աշակերտների հետ ունեցած հանդիպման ընթացքում ուսանողները ներկայացրել են մայր օրենքի անհրաժեշտությունն ու կարևորությունը, մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները, իշխանության համակարգում անձնակենտրոն, համակարգից դեպի հավասարակշռված զսպումների և հակակշիռների մեխանիզմների բազմակողմ համակարգի անցումը, տեղական ինքնակառավարման մակարդակում առկա փոփոխությունները և այլն։ Երեխաներին նաև հետաքրքրեց Արցախի Հանրապետությունում 2020 թվականին կայանալիք համապետական նշանակության երկու ընտրություններ, որոնք մենք ներկայացրեցինք, ով կարող է առաջադրել իր թեկնածությունը, բայց հիմնականում երեխաներին հետաքրքրում էր իրենց իրավունքների և պարտականությունների առումով։ Պարտավոր ենք իրականություն դարձնել մեր ժողովրդի իղձերնու ցանկությունները, հետևելով օրենքին և ստեղծելով ուժեղ իրավական պետություն։ Բանախոսները պատասխանել են նաև աշակերտների կողմից առաջադրված հարցերին, որոնք վերաբերում էին հիմնականում ընտրելու և ընդհանրապես մարդու իրավունքներին, ինչ խոսք սա նաև փորձ ուսուցում է ուսանողների համար։ Բացի նրանից, որ նրանք գալիս են դպրոցը, դպրոցում են փորձում մի քանի րոպեի մեջ դասավանդել իրավագիտության փոքրիկ ինչ-որ մի հատված թեմա, մենք նաև մեր ուսումնական ծրագրերում մագիստրատուրա ենք ունենք նաև այդպիսի կրթական ծրագիր, գիտամակավարժական պրակտիկա, երբ մեր մագիստրատուրայի ուսանողները դաս են անցկացում նաև բակալավրիատում, այսինքն ոչ միայն դպրոցում։ Մայր օրենքի առաջին, երկրորդ և երրորդ հատվածներում տեղ գտած առաջին կետերի համաձայն Արցախն ինքնիշխան ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն է, որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին, իսկ մարդը հանդիսանում է որպես բարձրագույն արժեք։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր